Նախքան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հերոսացած Կարենը կնվել է միջև վերջին շունչը, նշանացին խոստացել էր վերադառնալ ու մեծ հարսանիք հանել։ Լուրեր.com-ը գրում է. 19-ամյա Կարեն Գասպարյանը հերոսացել է Հադրութի համար մղվող մարտերի ընթացքում։ Երկում 3 ժամկետային զինծառայողներով են եղել, այդ թվում անմահացած Զարմենը։ Իրենց հետ նաև կամավորներ են եղել, նրանջի հրաման են ստացել, սակայն ժամկետայինները չեն ենթարկվել հրամանին ու առաջ են գնացել։ Առաջինը Զարմենն է զոհվել, հետո վիրավորվել է զինագից ընկերներից մեկը, որից հետո Կարենը։ Հերոսի քույրը, Ռուզաննա Գասպարյանը, Լուրեր.com-ին պատմում էր, որ Կարենը վիրավորվելուց հետո արնակամ է եղել, ապա կորցրել գիտակցությունը։ Ասում են, Կարենին բուժկետ են հասցրել ու այդտեղ է մահացել, որոշ խոսակցությունների համաձայն էլ տեղում է մահացել։ Ընտանիքը չգիտի, թե իրականում դեպքն ինչպես է եղել, իսկ զինակից ընկերը, որ տեսել է ամեն ինչ, ծանր վիճակում է և չի կարողանում խոսել։ Կարենից դեշեկայով են խփել, կրծքավանդակի հատվածում է վիրավորում ստացել, ոտքերին ու ձեռքերին ասկոլկաների հետքեր կային, դեպքը պատահել է հոկտեմբերի 5-ին, բայց ամեն ինչ իմացել են 7-ին, մինչ այդ առաջնագծում է եղել, ասում էր, ամեն ինչ լավ է, ցավով նշում է Ռուզաննան։ Կարենն ընկերուհի ուներ, երկար ժամանակ շփվել, բանակ զորակավ շվելուց առաջ էլ նշանվել էին, խոստացել էր վերադառնալ ու մեծ հարսանիք անել։ Դպրոցում բոլորի սերն ու հարգանքն էր վայելում Կարենը, մարզիկ էր, արդեն հասցրել էր ոլորտում բազում հաջողություններ գրանցել։ Կարենը ձեռքի շնոր ուներ, փայտից, քարից, հետաքրքիր պատկերներ էր ստանում, բայց վաճառելու փոխարեն նվիրում էր։ Բազմակողմանի զարգացած էր Կարենը, պարզ, հասարակ, պատրաստական բոլորին օգնելու։ Լուսավոր Կարենը տարբերվում էր բոլորից, շատ նպատակներ ու երազանքներ ուներ, ինքն էլ նպատակասլաց էր, ստեղծող ու անընդհատ աշխատում էր, ուզմունքը զսպելով ասում էր Կարենի քույրը։ Ինչպես հերոս Կարենի շատ երազանքներ ու նպատակներ կիսատ մնացին, այնպես էլ իր սերը կիսատ մնաց։ Այսօր վերջին օրն է, այսօր կռևը կվերջանա, վերջին օրն էր ոչ թե կռվի, այլ երկու եղբայրների։ Արցախյան պատերազմում հանուն հայրենիքի պաշտպանության հերոսաբար ընկավ Արտավազդ Հարությունյանը։ Նույն օրը զոհվեց նրա հորեղբոր տղան, Մանվելը։ Բարի էր Արտավազդը, կոգիկ ու մաքրասեր էր շատ, պատրաստական էր բոլորին օգնելու, անգամ անծանոթ մարդկանց մեծ սիրով օգնություն էր ցուցաբերում։ Այս մասին Լուրեր.com-ի զրույցում պատմեց Արտավազդի կինը, Նինել Հովանիսյանը։ Արտավազդը և Նինելը դեռ 2 տարի էլ չկա, ինչ փսակադրվել էին։ Նրանք ունեն 6 ամսական տղա երեխա։ Արտավազդը շատ էր սիրում ընտանիքին և ընտանիքի հետ ժամանակ անցկացնելը, իսկ իր որդին նրա համար լրիվ այլ հպարտություն էր։ Ամուսինս ապրում էր ներկայով, նպատակը այն էր, որ մեր երեխային ամեն ինչով ապահովեր, որ փոքրիկը ոչինչի կարիք չունենար։ Ճիշտ է, չնչին երազանք էր, բայց ինքը շատ էր ցանկանում մեր երեխային քայլակի մեջ տեսնել, բայց ավաղ այդպես էլ չտեսավ, նշեց Նինելը։ Արտավազդի և Նինելի սերը նախքան ամուսնանալը մեծ փորձությունների միջով է անցել, սակայն ինչպես նշում է Նինելը, գլխավորն այն է, որ դրանք հաղթահարել են։ Մենք իրար ճանաչել և սիրել ենք դպրոցական տարիներից, իմ ընտանիքը Երևանից էր, իսկ Արտավազդը ապրում էր Ճամբարակում, և ծնողներս, քանի որ չէին ցանկանում, որ նրանցից հեռու գտնվեմ, առանց ճանաչելու Արտավազդին դեմ էին նրան, ու մենք փախանք։ 2 ամիս հետո ծնողներս հաշտվեցին իմ որոշման հետ, ճանաչելով Արտավազդի յուրահատուկ տեսակը։ Հիմա նրանք էլ են ափսոսում, որ ամեն ինչ այսպիսի ավարտ ունեցավ, այդ եզակի տեսակը այլևս չկա, նշեց հերոսի կինը։ Նինելը ծնողներից գաղտնի, բանակ ճանապարհեց իր սիրելին և անհամբերությամբ սպասեց նրա վերադարձին։ Ծառայությունը ավարտելուց հետո Արտավազդը որոշեց Ճամբարակի զորամասում շարունակել իր ծառայությունը։ Նա աշխատում էր իր հորեղբոր որդու, Հարությունյան Մանվելի հետ, սակայն պատերազմի օրերին նրանք տարբեր դիրքերում էին հայտնվել, որը շատ կարճ տևեց։ Սեպտեմբերի 28-ին Արտավազդը արդեն դիրքերում էր, ամուսինս շատ էր ուզում եղբոր հետ ծառայել ու դիրքը փոխեց, որ լինեն միասին։ Միշտ ասում էր, Մանվելը ինձ ասել է, ուր գնանք, միշտ միասին պետք է լինենք, ու ասածը ճիշտ եղավ, երկուսով անմահացան, բարձրացան երկինք, մեծ ցավով նշեց Նինելը։ Սկզբնական շրջանում հերոսը ամենուր զանգում էր կնոջը, անգամ օրը մի քանի անգամ, ես չգիտեի, որ դիրքում է, ինչը գիտեր, որ կնեղացնի, ցավ կպատճառի, փորձում էր թաքցնել ինձանից, օրեր անց նոր իմացել եմ, որ դիրքերում է, եթե անկեղծ, ես պայ լրջությունը չեմ էլ հասկացել, ու չեմ էլ կարծել, որ մեր ընտանիքի հետ կարող է այսպեսի բան պատահել։ Այդ օրերին միայն մտածում էի, որ հանկարծ չմրսի, սոված չլինի, բայց որ հնարավոր է զոհվի, երբեք մտքովս չի անցել, ընդգծեց հերոսի կինը։ Նինելը վերջին անգամ ամուսնու հետ խոսել է հոկտեմբերի 1-ին, այդ զանգը շատ էր տպավորվել նրա հիշողության մեջ, ասաց հաճախ եմ զանգը արում, որ չասես չեմ զանգում, ես էլ ասացի անհանգիստ եմ լինում, այդ պատճառով էլ ուզում եմ հետդ խոսել, թեկուզ միայն ասա, որ լավ ես և անջատի, ասաց երեխուս անպայման կամփորես, չեմ մոռանա, որ նշեց այսօր վերջին օրն է, այսօր կռևը կվերջանա, ես կարծեցի, թե այդ օրը իրենց ասել էին, որ պատերազմը վերջանալու է, բայց ինչպես հետո պարզ դարձավ, տղեկին նախապես հրանգավորել էին, որ գնումեն այնպիսի տեղ, որ հնարավոր է հետ դարձի ճանապարհ չլինի, հուզվելով վերհիշում է Նինելը։ Արտավազդը զոհվել է հոկտեմբերի 2-ին, սակրավորական աշխատանքներ կատարելիս, Նինելը այդ օրը սովորականի պես սպասել է ամուսնու հերթական զանգին, բայց այդպես էլ չզանգեց, ես զանգարեցի նրան, բայց անհասանելի էր, հետո զանգեցի նրա հորեղբոր տղային, զանգերը գնում էին, բայց պատասխանող չկար, այնուհետև Արտավազդի զո
խոհելու մասին լուրը հասավ ինձ։ Սկզբում քույրիկս զանգարեց հարցուփորձ արեց, որը կասկածի տեղի տվեց ինձ։ Հետո ամուսնուս ընկերս զանգարեց, ու ինձանից ամուսնուս գտնվելու վայրն էր փորձում ճշտել, ու այդպես էլ հասկացա արդեն, ինչ է կատարվում, պատմում է մեր զրուցակիցը։ Վերջինս ցավում է մեկ բանի համար, որ այդպես էլ չկարողացավ վերջին հրաժեշտը տալ ամուսնուն։ Մեր ցավը եղել է այն, որ զոհված 7-6-ին նրանց հարազատները տեսել են, բայց մենք այդպես էլ չտեսանք արտավազդին։ Արտավազդի եղբայրը օրեր շարունակ տուն չգալով եղբոր դիակն է փնտրել, ավելի քան 100 դիակ է տեսել, և ամեն դիակը տեսնելուց աղոթում էր, որ գոնե այդ մեկը եղբայրը լինի, տեսնելով այդ մարդկանց ցավը, որոնք այդպես էլ չկարողացան գտնել իրենց հարազատների դիակները, ասաց Նինելը, հավելելով. Աստված այդ հարցում էլ մեր կողմից չեղավ, գոնե վերջին անգամ տեսնեինք ու հրաժեշտ տայինք ամուսնուս, մեզ հետ զրույցում եզրափակեց Նինելը։ Անհետ կորած զինվորի դիակը հայտնաբերվել է, ինչ այդ զինվորի հոր նկատմամբ քրեական գործ է հարուցվել, որ ICM-ը գրում է. Հունվարի 13-ին, մինչև 72 ժամը լրանալը ձերբակալումից ազատ է արձակվել ավելի քան 100 օր անհետ կորած զինծառայողի հորը, Գուրգեն Վարդանյանին, ապրումների ազդեցության տակ փորձել է մուտ գործել պաշտպանության նախարարություն։ Այս մասին ՖՈՐԱՅՑԵ զրույցում ասաց վերջինիս փաստաբան Կարեն Ստեփանյանը, հավելելով, որ Գուրգեն Վարդանյանի նկատմամբ կիրառվել է ստորագրություն չհեռանալու մասին։ Այնուամենայնիվ, մեղադրանք է առաջադրվել երկու հոդվածներով, ինչով որ քրեական գործը հարուցված էր, այն է ՀՀ քրեական օրենսգրքի 327.6 հոդվածի 5-րդ մասով և 258 հոդվածի 4-րդ մասով, հարուցված քրեական գործերի հոդվածներով, 258 հոդվածի խոլիգանության 4-րդ մասը սահմանում է պատիժ 4-ից 7 տարի ժամկետով, իսկ 327.6 հոդվածով զորամասում կամ հատուկ պահպանվող զինվորական տարածքում զինվորական տարածք ապօրինի մուտք գործելը ռազմական դրության ժամանակ պատժվում է ազատազարկմամբ 5-ից 10 տարի ժամկետով։ Դեպքի օրը, հունվարի 10-ին, 3-ից 4 դիահերձարան է այցելել, տեսել է բազմաթիվ դիակներ։ Այդ ապրումների ազդեցությամբ է եկել պաշտպանության նախարարություն, նույնիսկ չել կարողանում բացատրել, ինչպես է նման որոշում կայացրել, իր մեքենայով հրելով դարպասները բացել է, մտել տարածք ու գնացել է, ինչ որ միջանցքանման տեղ, դա է կոտրել, մտել է տարածք թռներով տեղ ու կանգնել է, ոչ մեկի չի վիրավորվել, կռիվ չի արել, չի հայհոյել, չի քաշքշել, արել է, լուրդ մեքենայից իջել ու սպասել, իրեն եկել են ու ձերբակալել, մանրամասնեց փաստաբանը, հավելելով, որ այս հանգամանքը ներկայացվեն նախաքննության ժամանակ, և դրանց պետք է իրավական գնահատական տրվի։ Իր միակ խնդրանքն ու ցանկությունը որդուն գտնելն էր, որ եթե զոհվել էր, հողարկավորեն, որդու աննկա զոհվածների ցուցակում, բայց առ այսօր չկա դիակը հայտնաբերվածների մեջ, հայրն անընդհատ փնտրտուկների մեջ է, ինչն էլ հոգեբանորեն ընկճում է իրեն, ասաց Կարեն Ստեփանյանը։ Անհետ կորածի ծնողը ոչ մի պանչ չի ներկայացրել, ընդամենը նրա ցանկությունն է եղել, որ որդին հայտնաբերվի, այսինքն ինքն ընդամենը անճարությունից ելնելով է նման քայլ արել, ասում էր, ես չգիտեմ թե ոնց կա, ինքնաբերաբար ստացվեց, նշեց փաստաբանը, հավելելով, որ վերջինս նույնիսկ այսօր չի կարողացել ցուցմունք տալ, քանի որ ավելի քան 3 օր չէր քնել և ծանր հոգեվիճակի մեջ էր, ուստի հարցաքննությունը տեղափոխել են։ Հետգրություն. Նյութը հրապարակվելուց առաջ տեղեկացնենք, որ հունվարի 16-ին տղայի դիակը ավելի քան 100 օր լուրջ ունենալուց հետո հայտնաբերել են ԴՆԹ-ի թեստի միջոցով, իսկ նախորդին տղայի հողարկավորությունն էր։